Բարձր միջոցով, պարզաբանենք։ Իվանել, ես ավելացնեմ, Փաշինյանը հերթական անգամ ինքնախոստովանական ցուցմունք տվեց, որ ինքը հասունացեց Ղարաբաղի հանձնումը։ Մարդը, որ հայտարարում է, որ ինքը 2018 թվականին արդեն գիտեր, որ Ղարաբաղը չի կարող լինել Հայաստանի կազմում կամ Ադրբեջանի կազմից դուրս, իր ամբողջ 2018-ից 20 թվականի գործնեությունը միտված ա եղել իրավիճակը լարելուն, եւ Ադրբեջանը դա շատ մասնագիտորեն եւ շատ նրբորեն օգտագործեց։ Գնեթե դու գիտես, որ կամ քեզ թվում ա, թե դա այդպես է, պետք է քո քաղաքականությունը միտված լինի քո համոզմունքների իրականացմանը։ Խոստովանեց, որ գնացել է, խաբել է ժողովրդին։ Եվ ոչ միայն մինչև պատերազմ, այլ նաև պատերազմից հետո, սա 21 թվականի կառավարության ծրագիրն է։ Արդապես էլ հայտարարեց, որ Մինսկի խումբը դա բլեֆ ա եղել։ Նաև ևս մի անգամ հայտարարեց, որ խաբել ա ժողովրդին նաև 21 թվականի ընտրությունների ժամանակ։ Իսկ իր հիմնավորումը դելիմիտացիայի վերաբերյալ ընդհանրապես բանականության հետ որևէ կապ չուներ։ Որոշեցինք սկսել գործընթացը Տավուշից, իսկ ինչու Տավուշից, այլ ոչ թե Վահոս ձորից, չեղավ որևէ պատասխան։ Այնպես որ վերջի հարցու պատասխանը կարող է ամբողջովին օգտագործվել ապագայում դատական գործընթացների ժամանակ։ Շնորհակալություն։